Այսօր Ավան և Նոր-Նորք վարչական շրջանների ընդհանուր իրավասությունների դատարանում դատավոր Դավիթ Հարությունյանի գլխավորությամբ սկսվեց Վահե Ավետյանի գործով դատաքննությունը։ Սեպտեմբերի 13-ին նշանակված առաջին դատական նիստը հետաձգվել էր, քանի որ գործով մեղադրյալ Արմեն Խաչատրյանը փաստաբան չուներ։ Այսօր, որպես Արմեն Խաչատրյանի պաշտպան, գործում ներգրավեց փաստաբան Ավակ Լալայանը։ Վերջինս միջնորդություն ներկայացրեց դատարան գործի քննությունը հետաձգելու և սույն գործով դատարանում եղած ամբողջական նյութերին ծանոթանալու համար։ Դատավարական կողմերը չարարկեցին։ Նիստի ավարտին տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Վահե Գրիգորյանը միջնորդություն ներկայացրեց դատարան։ Խոսքը վերաբերում է դատական նիստի ավարտին քարտին։ Աշխատանքային հանգամանք ուղղա պատասխանատու դատարանն է։ Նախև առաջ ցանկանում եմ մեր ներկայացումը արտահայտել, որ մենք ամբողջովին դատարանի կողմից ձեռնարկած միջոցները հավարականություն ապահովելու նպատակով մասնավորապես սահմանում են։ Սակայն մենք այսօր մեկնարկել ենք ժամանակակից եղան դատարանում լրագրողների համար աշխատանքային պայմանները չեն բավարարում ինչպես մի շարք պատճառների, նաև որովհետև շարքում քաղաքացիական հագուստով նստած են ոստիկանության աշխատակիցներ, որոնց այստեղ գտնվելու վերաբերյալ մեր հարցումների մի պատասխան հնչեց, որ նրանց այստեղ գտնվելը ամենևին է պայմանավորված չէ անվտանգության նկատառումներով, ինչպիսի նկատառումները մեր կողմից պատշաճ կերպով կհարուցվի։ Այս կապակցությամբ դատարանում խնդրում են լրագրողների համար, որոնք համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության և միջազգային պարտավորությունների դատական նիստերի դահլիճում պաշտպանատարանց չհամարվող կողմերից 10 մնացած կողմերի հարազատների հետ մեկտեղ նախապատմություն ունեն պատմության գտնվելու, պարզ է, թե ինչ նպատակով են աշխատանքային ժամի գտնվում ոստիկանության աշխատակիցները, որոնք այստեղ գտնվում են ոչ այլ նպատակով, քան անվտանգության նպատակներով, և եթե նրանք որևէ իրավիճակ նպատակ չունեն դատական նիստերի դարաճանի գտնվելու, ապա ապահովել տեղերը հենց լրատվողների համար, որպեսզի նրանք կարողանան և իրենց աշխատանքը կատարել, և դատարանի չէր, երբ որ կանգնած են իրենց աշխատանքը կատարել։ Խնդրում ենք սահմանի վրա ուշադրություն դարձնել սահմանապահականության բաղադրիչի մասն է, և խնդրում ենք հաջորդ դատական նիստին մեր սահմանը պարզապահանցի։ Հայերի պաշտպանը դատարանը դաշնակցել է, որ դատարանը չի կարող կոնկրետ մեր ազգեր, կոնկրետ քաղաքացիների մուտք և երկը դատական նիստերի դահլիճ, եթե դատարանը նոր պարտականություն չունի բազելու թե կոնկրետ ոստիկաններ կան թե չկան, և թե արդյոք իրականացում են անվտանգության միջոցառումներ թե ոչ, ցանկացած քաղաքացի իրականացում է նույնիսկ գործել դատական նիստերի դահլիճ, եթե դատարանը նման տեղեկություններ չունի թե արդյոք ոստիկաններ կան թե ոչ, ինչու են դրանք նստած, թե առհասարակ ինչ աշխատանքի բերումով են այստեղ թե ոչ, հաստատպես որևէ անվտանգության միջոցառումներ իրականացում թե ոչ։ Ինչ վերաբերում է լրագրողների աշխատանքին, նշված դատական նիստերի դահլիճի կանոնները հնարավորինս օգտագործվում կարող են լրագրողներ օգտագործել իրենց աշխատանքը լրագրության լրագրության միջոցները պատճառ դրանց միջոցով պատճառ դատական նիստը ցուցաբանելու առումով, ինքը այլ հնարավորություններ չկան բացի նաև ինչ որ այսօր այդ պայմանները բավարարչապով ապահոված կլինեն, ապա մեզ համար երկու նյութեր, ովքեր են ստացել դատական դահլիճում, ուղղակի երկու լրագրողները պատշաճներ չունեն իրենց ոչ կատարել, առաջին շարժում քաղաքացիական հարցով ծուցված ոստիկանները, որոնք չեն ստանում իրենց առայական պատահականությունների կատարման երկու սապիկի, որ դահլիճի մասնաբան դաձելների դիտարկումներ են ձեր հայտարարությունը։ Հաջորդ դատական նիստը տեղի կունենա հոկտեմբերի 3-ին ժամը 14:30-ին։